Ես այդքան բողոքական չեմ, բայց ես ուզում եմ, որ պահպանենք մեր ազգայինը, պահպանենք մեր արմատները։ Սիրում եմ մեր եկեղեցին եւ գնահատում եմ ձեր աշխատանքը, որտեղ ընդգրկված են մեր սիմվոլները, մեր ազգային արժեքները, մեր ավանդույթները, մեր արմատները եւ ուրախությամբ կուզենամ նշեմ, որ այ ձեր պես երիտասարդները, որոնք կպած են, կառչած են մեր արմատին, դուք երբեք չեք փչանա, դուք երբեք չեք շեղվի։ Ցավում եմ, որ այսօր մեր երիտասարդներից շատ շատերը, ցավով եմ ասում, որ շատ շատերը, որոնք հեռացել են մեր արմատից, արդեն իրար չենք էլ հասկանում։ Խոսում ենք իրար հետ, բայց իրար չենք հասկանում, որովհետև մենք արմատից հեռացել ենք։ Մենք հեռացել ենք մեր զարդանախշերից, մենք հեռացել ենք մեր գորգերի նախշերից, մենք հեռացել ենք մեր այբուբենից, մենք հեռացել ենք մեր հայոց լեզվից։ Պատերին գրում ենք անգլատառ, հայերեն տառերով անգլերեն բառեր, ես դրա իմաստը ընդհանրապես չեմ հասկանում։ Իսկ եթե չեք պահպանում մեր ազգայինը, դուք ձուլվում եք աշխարհի հետ։ Ես այդքան բողոքական չեմ, բայց ես ուզում եմ, որ պահպանենք մեր ազգայինը, պահպանենք մեր արմատները։ Եթե մեր արմատին կառչենք, հայր ու որդի, քույր ու եղբայր, մայր ու աղջիկ, կին ամուսին իրար հետ էլ վեճ չեն ունենա։ Իրար շուտ կհասկանան, կես բառից։ Իսկ այսօր վեճը շատ է, բոլորը իրար հայհոյում են, որովհետև կտրվել ենք արմատից։